Վարդենիսի ոստիկանների մշտական հոգացության առարկան են չղջիկները։ Այստեղ հենց այդպես են կոչում Սոտքի ոսկու հանքերում ապօրինի հանքարդյունաբերությամբ զբաղվողներին։ Անտեսելով բազում հորդորները, որ սա կյանքի համար վտանգավոր զբաղմունք է, հրաշալի գիտակցելով, որ իրենց առարկը իրավաբանության տեսանկյունից գողություն է, ոմանք չեն դիմանում գայթակղությանը։ Օգոստոսի 7-ին ոստիկանության Վարդենիսի բաժնի աշխատակիցները զննություն կատարեցին Արմեն Գալստյանի եղբորորդուն պատկանող տան բակում և հարակից օժանդակ շինությունում։ Ըստ Գալստյանի հայտարարության, ոստիկանների հայտնաբերածը հանքանյութ էր, որն ինքը գողացել էր օգոստոսի 5-ին ոսկու հանքի կարիեր կոչվող տարածքից վերամշակելու և ոսկի ստանալու համար, իսկ պլաստիկ տարաներում եղած նյութերը արքայաջուրն ու ծծմբաթթուն անցյալ տարի է գնել մայրաքաղաքում։ Գալստյանը չգիտեր, որ արդեն վաղուց նպատակը չի արդարացնում միջոցները։ Արմեն Գալստյանը ստորագրության բաց է թողնվել։ Խափանման նույն միջոցն է կիրառվել նաև Վարդենիսի բնակիչներ Ալֆրեդ Մկրտչյանի և նրա քենակալի որդու Կարեն Ավետիսյանի նկատմամբ։ Օգոստոսի 13-ին Սոտքի հանքի թիվ 25 հանքախորշից դուրս գալիս ոսկու հանքանյութի գողություն կատարելու կասկածանքով, հանքապորի արտահագուստով և հանքանյութի նմանվող զանգվածով լցված 4 պարկով նրանք բերման են ենթարկվել ոստիկանության Վարդենիսի բաժին։ Մկրտչյանի 3 պարկերում կար 137 կիլոգրամ, իսկ Ավետիսյանի միակ պարկում 61 կիլոգրամ զանգված։ Կարենն իր ասելով սկսնակ է. Ես շատ չեմ էլ ասկան գնացել եմ, լցրել եմ, վերել եմ, հա, վերել եմ, որ տեսնեմ ասկան եմ նշան։ Ոստիկաներին հաջողվել է նաև պարզել, որ նրանց իր ՎԱԶ-2106 ավտոմեքենայով նշված հանքախորշ է տարել Կարլեն Գորոյանը, որին հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկվում են միջոցառումներ։ Նշանակվել են դատաապրանքագիտական փորձակնություններ։ Կրկին հիշեցնենք, որ սիրողական հանքափորությամբ զբաղվելը ոչ միայն վտանգավոր է կյանքին ու առողջությանը, այլև քրիորեն պատժելի արարք է։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հուլիսի 15-ից 19-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրվել է սպանության փորձի 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 54 դեպքից բացահայտվել է 50-ը, խարդախության 17 դեպքից 16-ը։ Բացահայտվել է յուրացման 2 խուլիգանության 5 շորթման և մակսանենգության 1-ական դեպք։ Բացահայտվել է գողության 18 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել են մարմնական վնասվածք հասցնելու 4, գողության 6, խարդախության 2, յուրացման և կողոպուտի 1-ական դեպք։ Անցած 4 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 40 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ զոհվել է, 75-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Կանեփ կակաչ 2014 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառման շրջանակներում օգոստոսի 16-ից 19-ն ընկած ժամանակահատվածում հայտնաբերվել և այրման միջոցով ոչնչացվել է 47 տոննա 27 կիլոգրամ վայրի աճած և աճեցված կանեփի և 45 կիլոգրամ կակաչի կանաչ զանգված։ Բացի այդ, ստացված օպերատիվ տեղեկությունների իրացման արդյունքում հայտնաբերվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառության 46 դեպք։ Տնամերձ 212 հողամասերից հայտնաբերվել և արգրավել է ապօրինի աճեցված 2 տոննա 162 կիլոգրամ կանեփի բույս, 26 կիլոգրամ կակաչի բույս և 600 գրամ կակաչի գլխիկներ։ Հարուցվել է 9 քրեական գործ։ Նույն ժամանակահատվածում ոստիկանության Տավուշի մարզային վարչության Տավուշի բաժնի ծառայողները ռազմական ոստիկանության Տավուշի բաժնի ծառայողների և Իծակար համայնքի բնակիչների հետ համատեղ Քարակեղ կոչվող տարածքից հավաքեցին և այրեցին ավելի քան 100 կիլոգրամ վայրաճ կանեփի կանաչ զանգված։ Մոտ 120 կիլոգրամ վայրաճ կանեփի կանաչ զանգված էլ հավաքվեց և այրվեց մարզի Գանձակար համայնքի Ցծվեր կոչվող տարածքից ոստիկանության Իջևանի և ռազմական ոստիկանության Իջևանի բաժինների ծառայողների կողմից։ Միջոցառման շրջանակներում ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության Մարտունու բաժնի ծառայողները մարզի Վերին Գետաշեն գյուղի վարչական տարածքից հավաքեցին և այրեցին 800 կիլոգրամ վայրաճ կանեփ բույսի կանաչ զանգված։ 3 օրվա ընթացքում մոտ 700 կիլոգրամ վայրաճ կանեփի կանաչ զանգված էլ ոչնչացվեց Կոտայքի մարզի Եղվարդ, Զորավան, Արագյուղ ու Բուժական համայնքների տարածքներից ոստիկանության Նայիրիի բաժնի ծառայողների և բնակչության կողմից։